Տուրվա մեր քննարկման բանախոսներն են քաղաքաշինության նախարարության բնակարանային քաղաքականության եւ կոմունալ ենթակառուցվածքների վարչության պետ Եվգենիա Աթայանը, քաղաքաշինության նախարարության խորհրդատու Ալեքսանդր Մովսիսյանը, Վահան Թումասյանը, Շիրակի կենտրոն ՀԿ-ի նախագահ, նա մեզ միացել է քննարկմանը տեսազանգի միջոցով, եւ քիչ անց քննարկմանը միանալու են նաեւ Սպիտակի Հելսինկիան խումբ իրավապաշտպան ՀԿ-ի ղեկավար Աշխեն Բաբայանը եւ այդ ՀԿ-ի իրավաբան Արթուր Հարությունյանը։ Այսպիսով, հարգելի բանախոսներ, շատ շնորհակալ եմ, որ ընդունել եք մեր շավերը եւ ներկա եք այսօրվա մեր քննարկմանը, ինչպես գիտենք, 27 տարի անց այդ աղետալի երկրաշարժից հետո գրեթե 25,000 զոհ եղավ եւ 500,000-ից ավելի մարդ անօթևան մնաց, եւ գիտենք, որ քաղաքաշինության նախարարությունն իրականացնում է այդ ծրագիրը անօթևաններին բնակարանով ապահովելու, որը նախատեսվում է մինչեւ 2017 թվականի վերջ ավարտին հասցնել։ Ես կխնդրեմ, Տիկին Աթայան, դուք ներկայացնեք ծրագիրը, երբ է այն մեկնարկել, երբ է ակնկալվում, հա, իրատեսական ավարտը, եւ այս տարիների ընթացքում ինչ եք կարողացել անել ծրագրի ընթացքում, քանի արդեն բնակիչ է ստացել բնակարան եւ քանիսն են մնում դեռևս անօթևան։ Խնդրեմ։ Շնորհակալություն։ 2008 թվականից սկիզբ առավ երկրաշարժ հետևանքով անօթևան մնացած ընտանիքների բնակարանային խնդիրների լուծման պետական աջակցության մեծածավալ ծրագիրը։ Եթե նախկինում այդ երկրաշարժ հետևանքով անօթևան մնացած ընտանիքների բնակարանային խնդիրները հիմնականում լուծվում էին միջազգային դոնոր կազմակերպությունների եւ հանրության միջոցների, ինչպես նաեւ սովետական խորհրդային միության ժամանակ նաեւ խորհրդային միությունների նախարարությունների միջոցների հաշվին եւ ուժերով, սա այն ամենամեծ ծրագիրն էր իր ծավալով, որը սկսվեց զուտ միայն պետական միջոցների հաշվին իրականացվել։ 2008 թվականին ընդունվեց երկրաշարժ հետևանքով անօթևան մնացած ընտանիքների այդ խնդիրների լուծման պետական աջակցության ծրագրի իրականացման հայեցակարգը, որով սահմանվեցին ուղղությունները, սկզբունքները, եւ ծրագրի շրջանակներում առաջնահերթ կարգով նախատեսվում էր անդրադառնալ աղետի գոտու բնակավայրերում, բազմաբնակարան շենքերում բնակարան կորցրած ընտանիքների խնդիրներին եւ այն խնդիրներին, որոնք նախկինում իրականացված ծրագրի շրջանակներում կորցրած բնակարանի չափով չեն ստացել բնակարան, ինչպես նաեւ գյուղական բնակավայրերում անհատական բնակարանային ֆոնդում բնակելին տուն կորցրած ընտանիքներին։ Որպես բնակարանային խնդիրների լուծման ուղղություն նախատեսված էր բնակարանային շինարարության ծրագրերի շրջանակներում կառուցված շենքերի, բնակելի տների, շենքերի բնակարանների հատկացմամբ, ինչպես նաև ֆինանսական աջակցության տրամադրման մեխանիզմներն են նախատեսված։ 2008 թվականից պետական աջակցությամբ կառուցվող բնակարանային ֆոնդի բնակարանների հատկացման բախշման իրավասությունը վերապահվել է քաղաքաշինության նախարարությանը, եւ քաղաքաշինության նախարարությունը այդ գործընթացը նախարարին է վերապահվել, եւ նախարարը այդ գործառույթները իրականացում է իր կողմից ստեղծված հանձնաժողովի միջոցով, համապատասխան համայնքների կողմից հաստատված հերթացակների համաձայն, դրանցում ընդգրկված քաղաքացիների հերթացակում ընդգրկելու չափանիշներին համապատասխանության արդյունքներով։ Արդյունքում ուրեմն ծրագրի շահառու են ճանաչվել 5363 ընտանիք, 5363 ընտանիք, որոնցից արդեն իսկ այսօրվա դրությամբ լուծվել են 4398 ընտանիքների խնդիրները։ Արդյունքում ծրագրի շահառու ճանաչված, սակայն դեռևս բնակարանային պայմանները չբարձրացված ընտանիքների թիվը կազմում է 965։ Դա նոյեմբերի
այս տարվա նոյեմբերի 1-ի դրությամբ թվերն եմ ասում։ Այսինքն մինչև ծրագրի ավարտը ապահովելու եք 960 նախատեսում ենք ավարտել։ Ուզում եմ ասեմ, որ արդեն պետությունը քայլեր է ձեռնարկել որոշակի այդ ընտանիքների ապահովման ուղղությամբ, վերջերս ընդունվել է կառավարության որոշում, որով նախատեսվում է լուծել Վանաձոր քաղաքի 14 ընտանիքների խնդիրները, ինչպես նաև գյուղական բնակավայրերում դատական կարգով իրենց բնակարանային իրավունքը վերապահված և վերականգնած և մեկ սենյակի շահառ ու ճանաչված ընտանիքների խնդիրները ֆինանսական աջակցության տրամադրման միջոցով այդ ընտանիքներին նախատեսվում է յուրաքանչյուրին 3 միլիոն դրամի չափով աջակցություն տրամադրել իրենց բնակարանային պայմանների բարելավման համար։ Այդ ուղղությամբ այդ բյուջեից 105 միլիոն դրամ է հատկացվել, և արդեն իսկ ուժի մեջ է մտել որոշումը, և ըստ առաջիկա օրերին կսկսվի այդ գործընթացը։ Բացի դրանից, այդ որոշումով նաև սկիզբ է առել Գյումրի քաղաքի բնակարանների գնման վկայագրերի երկրորդ փուլի ծրագիրը։ Այդ ծրագիրը սկիզբ է առել, ուրեմն, տեղակեք երևի 14 թվականին կառավարության պետական բյուջեով Շիրակի մարզպետարանին հատկացվեց 1.5 միլիարդ դրամ բնակարանների գնման վկայագրերի ծրագրի առաջի փուլը սկսելու համար, և այդ ծրագրի շրջանակներում 206 ընտանիք լուծել են, գտել են գնվող իրենց բնակարանը և գնել են բնակարաններ, և այդ 1.5 միլիարդից տնտեսված միջոցների հաշվին նաև այս տարի հիմա արդեն կսկսվի Գյումրի քաղաքի բնակարանային գնման վկայագրերի ծրագրի երկրորդ փուլը, որը շարունակվելու է ըստ հատկացված միջոցների, նախատեսված միջոցների զուգընթաց։ Ավելին ասեմ, որ 2016 թվականի պետական բյուջեով, բյուջեի նախագծով, քաղաքաշինության նախարարության առաջարկով ևս ներառվել է խնդիրը Գյումրի քաղաքի այդ ՎԿՎ երկրորդ ծրագրի շարունակության համար միջոցներ են նախատեսվել Սպիտակ քաղաքում երկրաշարժ հետևանքով 1 սենյակի շահառ ու ճանաչված 50 ընտանիքների խնդիրները, ինչպես նաև Ախուրյան քաղաքում, այնտեղ 2 ուղղությամբ 137 ընտանիք են ճանաչվել շահառու, 33 ընտանիքի խնդիրները լուծվելու են բնակարանների գնման վկայագրերի միջոցով ֆինանսական աջակցության տրամադրման, և 104 ընտանիքների խնդիրները լուծվելու են արդեն իսկ շինարարության ընթացքում գտնվող 3 բազմաբնակարան շենքերի բնակարանների հատկացմամբ։ Այդ մի փոքր ընդհատվել էր այդ 3 շենքերի շինարարությունը, որը նաև այդ բյուջեով, մենք 16 թվականի բյուջեի նախագծով նախատեսել ենք միջոցներ այդ շինարարությունը վերսկսել, շինարական աշխատանքները վերսկսելու համար։ Իսկ գյուղական բնակավայրերում, Լոռու մարզի գյուղական բնակավայրերում, Շիրակի մարզի գյուղական բնակավայրերում, ինչպես նաև Արագածոտնի մարզի գյուղական բնակավայրերում ընտանիքների բնակարանային խնդիրները ևս լուծվելու է ֆինանսական աջակցության տրամադրմամբ, որին նախատեսվում է ավարտել 16-17 թվականներին։ Շատ լավ, շնորհակալություն։ Մի հասկացեցի պարզապես 965 շահառուն, որոնք մնացել են, այսինքն դա ծածկում է Գյումրու, Սպիտակ և Ախուրյան քաղաքները, ինչպես նշեցիք։ Ինչպես նաև Լոռու մարզի և Շիրակի մարզի և Արագածոտի մարզի գյուղական բնակավայրերում բնակարան կորցրած, ինչպես նաև Վանաձորը։ Շատ լավ, շնորհակալություն։ Ես այժմ կարողանում եմ փոխանցել պարոն Թումասյանին Գյումրից։ Պարոն Թումասյան, դուք մեզ լսում եք։ Այո։ Շատ լավ, ես կխնդրեի ծրագրի վերաբերյալ բնակարանների համար վկայագրերը, որոնք տրամադրվում են երկրաշարժից տուժած անոթևանների համար, ինչպես եք ներեցեք, հա, ինչպես եք լսվում է հիմա, պարոն Թումասյան։ Այո, լավ։ Հա, շատ լավ, ինչպես եք գնահատում այս ծրագիրը, պետական ծրագիրը, որ իրականացվում է նախարարության կողմից անոթևանների բնակարանային ապահովման համար վկայագրեր տրամադրելը, խնդրեմ,
Շնորհակալություն։ Այո, լսում եք ձեզ, խնդրեմ։ Այո։ Կարող եք խոսել։ Այո, այո։ Խնդրեմ, կարող եք խոսել։ Ես իմ շնորհակալություն եմ հայտնում ձեզ այս հաղորդման համար, ինչպես նաև ողջունում եմ ձեր հյուրերին։ Ես շատ ու շատ լսելով Էգին Ատայանին, ես մեկ անգամ համոզվեցի, որ նա իր գործի լավագույն մասնագետն է և իրականում մեծ գործ է արել իր աշխատանքի շրջանակը։ Սակայն անհետևանության խնդիրը ահետև օդում, դա այլևս չի վերաբերվում մի նախարարության, կամ միայն թվերի լեզվով մեկնաբանելը դեղի չէ, որովհետև 27 տարի անց մարդիկ հայտնվել են ահավոր ծայրահեղ պայմաններում։ Եվ 27 տարի շարունակ ես կարծում եմ մի ռիզիկական շեղում անեմ, ասեմ, որ կարելի է դիմել և Գիննեսի ռեկորդների գրքում գրանցվել Հայաստանը, որպես ավետի հետևանքների վերացման ամենաերկարատև ծրագիր, ավետի գոտու վերակազման ծրագիրը։ 27 տարի շարունակ դա միշտ երկրորդ համաշխարհային պատերազմի հետևանքների վերացմանը համար չի պահանջվել այդ կան ժամանակ։ Բայց հիմա ես փաստում եմ, ինձ ճիշտ ասած այլևս այս վերջին շրջանում չի ելարկում պետության կողմից վերցված պարտավորությունները, ծրագրերը։ Ինձ ավելի շատ հետաքրքրում են մարդիկ, որոնք մոտ 2700-2800 տարիք միայն Գյումրիում ապրում են տժողկային պայմաններում և հաղթվում է իրենց տարական մարդկային իրավունքները, ապրում են առանց կենցաղային պայմանների, առանց ջրի, առանց զուգարանի, չգիտեմ, քար ու քան տնակներում։ Եվ դա ոչ միայն քաղաքաշինական խնդիր է և ոչ միայն բնակավայրման խնդիր է, դա այլևս մարդու իրավունքների խնդիր է, դա սոցիալական խնդիր է, դրա համար անհետևանության խնդիր է Գյումրիում, ոչ միայն քաղաքաշինության նախարարության ընդգրկմամբ պիտի լինի, այլ ինքը համայն հայության ջանքերի մեկտեղմամբ, բոլոր նախարարությունների մեկտեղմամբ, ընդամենը մի հասարակ բան է պետք, մտեք մեր էջը, կամ մի հատ աջակցություն կատարեն բնակային ավարներում, տեսնեն այդ իրավիճակը և փորձեն երկեր գտնել այդ մարդկանց այդ ծանր պայմաններից դուրս հանել։ Հիմա եթե խոսենք այն ու ամենայնիվ ինչ սիրած արդեն այս վերջին շրջանում թվերի լեզվով, ապա մոտ 1000 ընտանիքի խնդիր մնում է բաց, չհաշված ԿԳԲ-ների շահառուներին։ Նկատի ունեք Գյումրիում, 1000 ընտանիք։ Միայն անհետևան Գյումրիում այս պահին տնակներում ապրում են մոտ 2700 ընտանիք ծայրահեղ ծանր պայմաններում։ 2700 ընտանիքից 1000 ընտանիքը դեռևս մնում են հաշվապահ անհետևանների հերթականությունում։ Էգին Ատայանը լավ գիտի այդ թվերը։ Սեփական բնակարաններ կորցրած, չգիտեմ, նախկինում դրամական փոխհատուցման ենթակա, կամ այս ծրագրից տարբեր պատճառներով չօգտված ընտանիքները և մոտ 300 ընտանիք, որոնք չեն հասցրել ժամանակին դիմել և անհետևանքների հերթականությունում հաշվառվել։ 2008 թվականի նոյեմբերի 1-ի հերթականությունից դուրս է մնացել, իրենք բայց երկրաշարժի բնակարաններ կորցրել և չեն փոխհատուցվել։ Հիմա խնդիրը մնում է այդ 2700 ընտանիքի հետ մենք ինչ ենք անելու։ Ես չգիտեմ, ես գիտեմ, որ ԿԳԲ-ները լավագույն տարբերակը չէ, բայց աղետի գոտու խնդիրը լուծելու համար ինքը պետք է միաժամանակ մի քանի տարբերակներ կիրառել, և ԿԳԲ-ների, բնակարանների կման վկայագրերի տարբերակը, և բնակարանաշինության տարբերակը, և Հայաստան համահայկական հիմնադրամի մարաթոնների տարբերակը, և տեղական իշխանությունների նախաձեռնությունների ցուցադրեն, և անհատ հովանավորներին պետք է ընդգրկել։ Սա այլևս սոցիալական պայթունավետանք իրավիճակ է, երբ մոտ 10-12000 քաղաքացի գտնվում է դժոխկային պայմաններում, փաստորեն այդ մարդկանց կարծես թե, չգիտեմ, մենք փորձում ենք անտեսել և խոսել, երբ որ խոսում ենք անհետևանքների խնդրի լուծման մասին, պետք է շեշտենք, որ խոսում ենք քաղաքաշինության նախարարության համապատասխան հանձնաժողովի կողմից շահառու ճանաչված ընտանիքների մասին, բայց մենք ունենք հարյուրավոր ընտանիքներ, որոնք շահառու չեն ճանաչվել,
Դրա համար 2016-17 թվականին, երբ որ ասում ենք ուզելու է համատարածության խնդիրը Գյումրի քաղաքում, մի նկատի ունենք այն ընտանիքները, որոնք շարժիչ առաջել քաղաքաշինության ընթացքում են։ Բայց այն ընտանիքները, որոնք շարժիչ են ճանաչվել, հասկանեք, այդ տնակները, այդ դոմիկները այլևս բնակության համար դիտանի չեն։ 27 տարի շարունակ, չգիտեմ, հիմա հատկապես 10-15 արշավ ծուրտ է արդեն Գյումրիում, փոքր երեխաներ կան, սոսկալի պայմաններ են։ Դրա համար պետք է երկրի իշխանությունները, չգիտեմ, ընդդիմություն, կուսակցություններ, հասարակական միջազգային կազմակերպություններ, սուրբ ամբողջը կան, մի հատ իրենց աչքով տեսնեն եւ փորձեն մի կարճ ժամանակում այդ խնդրին անդրադառնալ։ Միայն քաղաքաշինության նախարարության խնդիրը չէ, դա թվերը, հասկանեք, այդ թվերը շարադրելով այդ մարդկանց վիճակը չի փոխվի։ Հարյուրավոր երեխաներ տնակային ավաններում ապրող երեխաների մեծ մասը չի ճարակոշվում համար, որովհետև ձեռք են բերել քրոնիկական ցանր հիվանդություններ։ Մեծ մասը թոշակառու է, չգիտեմ, հազար մի հիվանդություն, արպետների հարևանության, սա աշխարհում չեք գտնի նման բան։ Սա է իրավիճակը։ Հասկանալի է, պարոն Թումասյան, շնորհակալ եմ խնդիրը խորությամբ ներկայացնելու համար։ Ես ձեր բարձրացրած հարցադրումների հետ կապված ուզում եմ հարց ուղղել Տիկին Աթայանին, դուք կարող եք հետևել, դեռևս կապի մեջ մնալ, պարոն Թումասյան։ Տիկին Աթայան, ինչպես նշեց պարոն Թումասյանը, Գյումրիում կա 2700 անոթ հեվան ընտանիք, եւ նշեց, որ բազմաթիվ ընտանիքներ փաստորեն դուրս են մնացել այս ծրագրից շահառու չհամարվելով։ Կխնդրեմ ներկայացնեք, ի՞նչն է խնդիրը, որ որոշ ընտանիքներ դուրս են մնացել։ Այո, շնորհակալություն։ Ինչպես է այդ ընտրությունը եղել, խնդրեմ։ Շնորհակալություն հարցի համար։ Նախ ասեմ, որ պարոն Թումասյանի կողմից հնչեցված խնդիրը, որ տնակային ավաններում անոթ հեվան 2700 ընտանիք, դրանք այն ընտանիքներն են, որոնք անոթ հեվանի կարգավիճակում են հայտնվել ոչ երկրաշարժի հետևանքով, այլ ոչ աղետի հետևանքով։ Այս ծրագիրը ուղղված էր երկրաշարժի հետևանքով բնակարան բնակելետում կորցրած անձանց, դա առաջինը, ու դա ուզում եմ նշել, որ այդ հիմնահարցը ըստ էության դասվում է Հանրապետության բոլոր բնակավայրերի հիմնախնդիրների շարքին։ Դա ոչ միայն Գյումրիում նմանատիպ խնդիր կա անոթ հեվանության, այլև Հանրապետության բոլոր, ըստ փորձագիտական գնահատականների, մեզ մոտ այսօր Հայաստանի Հանրապետության տարածքում մոտ 30,000 անոթ հեվան ընտանիքներ ունենք, բացի դրանից նաև 30,000 ընտանիք բնակարանային պայմանների բարելավման կարիք ունեն։ Դա ընդհանուր խնդիր է, եւ այդ ուղղությամբ եւս քայլեր են ձեռնարկվում, դա մի փոքր ուշ, եթե հետաքրքրի, կարող եմ ներկայացնել։ Ինչ վերաբերում է շահառու ճանաչված, այո, ես նշեցի, որ 5363 ընտանիք են շահառու ճանաչված, ընդհանուր առմամբ հերթացուցակներում հաշվառված 7000, մոտ 7000 ընտանիքների դիմաց, մնացած մոտ 1700-ը, բարձրաբանությամբ չեն ճանաչվել շահառու։ Ճանաչման պատճառները եղել են տարբեր։ Բավականին մեծ թիվ է կազմում, մոտ 33%-ը սահմանված վերջնաժամկետում չեն ներկայացրել անհրաժեշտ փաստաթղթերը։ Ժամկետների, ու կառավարության որոշումով մի քանի անգամ ժամկետները երկարաձգվել են, վերջնաժամկետներ են սահմանվել։ Պատճառը ինչու՞մ էր, որովհետև ընդհանուր առմամբ, այո, հաշվառված այնքը, բայց որոշակի չափով փաստաթղթերը թարմացման կարիք ունեին, վերաբերում են զուտ հաշվառման հետ կապված հարցերը, անձնագրերի ժամկետների հետ կապված խնդիրներ կան, եւ արդյունքում ծրագիրը չէր կարող ընդանար առաջ, որովհետև առանց փաստաթղթերի չենք կարողանում բազմակողմանի ուսումնասիրել եւ ինչ-որ որոշում կայացնել։ Դրա համար ստիպված եղանք մի հատ վերջնաժամկետ 2008 թվականի նոյեմբերի 1-ի դրությամբ հաշվառված, հաջորդ վերջնաժամկետը սահմանված էր 11 թվականի էլի նոյեմբերի 1-ի դրությամբ, և ի վերջո 12 թվականին դեկտեմբերի 25-ի դրությամբ սահմանվեց ևս վերջնաժամկետ, և համարվեց, որ այդ ժամկետում փաստաթղթերը չներկայացրած, անհրաժեշտ փաստաթղթերով չհամալրված փաթեթներ ունեցող ընտանիքները չեն կարող ճանաչվել ծրագրի շահառու։
Բացի դրանից կան նաև դեպքեր այլ պատճառներով ծրագրի շարունչ ճանաչված, այսինքն ծրագրի չափանիշներին չհամապատասխանելու պատճառաբանությամբ։ Դա ուրեմն բնակարանային պայմանների բարելավված արդեն այս տարիների ընթացքում, արդեն իսկ սեփականության իրավունքով բնակելի տարածություն ունենալու պատճառով, տուն կորցնելու, բնակարան կորցնելու, տուն կորցնելու փաստը չհիմնավորելու պատճառաբանությամբ, մշտական բնակության տեղափոխված այլ բնակարան, այլ բոլոր չափանիշները հստակ սահմանված են կառավարության որոշումներով։ Եվ բացի դրանից կա մի զանգված, որը ամբողջ ընտանիքի ամբողջ կազմով բացակայում է Հայաստանի Հանրապետության տարածքից, եւ եւս կառավարության որոշումով սահմանված է, որ այդ ընտանիքների բնակարանային խնդիրները հետաձգվում են ավելի ուշ ժամկետի։ Հիմա մենք այդպիսի խնդիր ունենք Գյումրիում եւ արդեն իսկ ամբողջական փաթեթը ներկայացրել են, բայց բոլորը հանդես են եկել լիազորագրերով։ Դրա համար առաջնահերթ կարգով իրան չեն դիտարկվել, դիտարկել են ավելի ուշ, հաշվի առնելով, որ ծրագիրը մոտենում է ավարտին արդեն, այլ ավելի ուշ ժամկետ չի լինելու, նախատեսում ենք այդ ընտանիքների խնդիրները դիտարկել նաև այս ծրագրի ավարտին մոտենող ծրագրերի շրջանակներում, ենթածրագրերի շրջանակներում։ Դա խնդիրը։ Շատ լավ, շնորհակալություն, պարոն Թումասյան, դուք արձագանքում եք ներկայացված տվյալներին։ Տեգին Ատայանակ լավ, մի փոքր բարձր կխոսեք, բարձր խոսեք։ Տեգին Ատայանը հավանաբար ֆրանսապ նշել, որ նաև սեփական բնակարաններ կորցրած տանիքները չեն, թեև անոթեվաների հերթապահական հաշվարվել են, խոսքը մոտ 250 տանիքների մասին է, հա, սեփական, այսինքն երկրաշարժի պայը ոչ թե բազմաբնակարանային շենքեր են կորցրել, շենքերից բնակարան, այլ սեփական տներ են կորցրել, կամ դրամական փոխհատուցման ենթակա կետի, եւ նաեւ այդ խնդիրը կա, բացի դրանից կան ընտանիքներ, որոնք մոտ 200-300, ովքեր երկրաշարժի հետևանքով են անօթևան դարձած, սակայն 2000 թվականի նոյեմբերի 1-ի դրությամբ չեն բերել իրենց փաստաթղթերը, այսինքն անհրաժեշտություն կա նոր հաշվառման, նոր փաստագրման։ Առհասարակ ճիշտ կլիներ, որ Տիգին Ատայանի հետ, որ ասում է ամբողջ հանրապետություն, այդ ես մի բոլորդ անգամ եմ լսում, անկեղծ շատ եմ հարգում Տիգին Ատայանին, եւ ես պարզապես խնդրում եմ, որ այդ ինքն էլ լավ գիտի, որ երկրաշարժն է պատճառ, որ Գյումրիում կամ մոտ 3000 տնակ կան նախկին փլված գործարանային հանրակարծաներ, առանցքների առանցքոմունալ պայմանների, որտեղ մարդկանց կարծես թե, չգիտեմ, են կոնցլագերեն, ինչ են, այդ պայմաններում պահում են։ Այսինքն, եթե երկրաշարժը չէր լինի, նման պայմաններ չէր լինի Գյումրիում։ Այդ ընտանիքները չէին հայտնվի այդ պայմաններում։ Դրա համար համեմատել մյուս մարզերի հետ, դա մի քիչ բան է, ճիշտ չեմ համարում ասել։ Դրա համար Գյումրիում մարդկա մոտ 3000 անոթևան տանիքների գերակշիռ մասը, գրեթե 90%-ը երկրաշարժի հետևանքով են այդ ծանր պայմաններում հայտնվել եւ անոթևան դարձել։ Այլ խնդիր, եթե կառավարությունը սահմանել է մի չափորոշիչ, ասենք կարող է սահմանել, որ անոթևանի հասակը պետք է լինի 2 մետր, եւ 1.98-1.70 հասակ մեծովին ներգրավել են փոխհատուցման ենթակա անոթևանների երթացակում։ Դա չէ լինի, որ չեն համապատասխանում անոթևանության կարգավիճակին, այլ դա նշանակում է, որ կառավարությունը սահմանել է շատ խիստ մոտեցումներ, եւ այդ ընտանիքները, որոնք ապրում են ծանր պայմաններում, չեն կարող օգտվել պետական փոխհատուցման իրավունքից։ Շնորհակալություն, պարոն Թումասյան։ Տիկին Աթեան, պարոն Թումասյանը, ինչպես լսեցինք, խնդիրը դնում է նաև նոր հաշվառման անհրաժեշտության մասով, եւ ասում է, որ կառավարությունը խիստ է դրել այդ մոտեցումները, ում հաշվառի որպես շահառու, ում ոչ։ Հնարավոր է, որ նոր հաշվառում լինի, ընդգրկվեն նաև այն ընտանիքները, որոնք դուրս են մնացել։ Եվ կխնդրեի անդրադառնալ նաև այն 250 ընտանիքին, որոնք սեփական տներ են կորցրել։ Ինչպես նշեցի, սեփական տան մասին ասեմ, ովքեր սեփական տուն են կորցրել, ուրեմն այդ խնդիրը ոչ միայն Գյումրիում առկա է, կա նաև և Վանաձորում, և Ստեփանավանում, և Սպիտակում։ Այս ծրագրի շրջանակներում առաջնահերթ կարգով հանդրադարձանք
բազմաբնակարան շենքերում բնակարան կորցրած, քաղաքային բնակավայրերում սեփական տուն կորցրած ընտանիքների խնդիրները այս ծրագրի շրջանակներում չեն դիտարկվել։ Երևի թե այս ծրագրի շրջանակներում ձևավորված պարտավորությունները կատարելուց հետո անդրադարձ կկատարվի նաև այդ ընտանիքներին, կարծում եմ։ Հաշվառման մասով գիտեք ինչ, հաշվառման մասով, ինչ ասեմ, սկսած 89 թվականից սկսվել էր այդ հաշվառման գործընթացը։ Անընդհատ այդ թիվը անընդհատ աճում էր եւ վերջնականապես ոչ ոք չէր կարողանում հստակ թիվ ասել, թե ի վերջո ինչքան մենք ունենք անօթևան եւ պետությունը ինչքանի նկատմամբ ունի պարտավորություն։ Դա երևի նաև մեր ժողովրդի մենտալիտետից է, որ սահմանում ես վերջնաժամկետ եւ միևնույն այդ վերջնաժամկետում չեն գալիս։ Այո, այս ծրագրի շրջանակներում բավականին խիստ մոտեցումներ ձևավորվեցին, եթե նախկինում եւս 2004 թվականի մարտի 1-ն էր վերջնաժամկետ սահմանված, դրանից հետո նորից էլի եկան, էլի հաշվառվեցին, էլի թիվը դարավ կոնկրետ Գյումրիում մոտ 4000 ընտանիքների, ի վերջո սահմանվեց 2008 թվականի նոյեմբերի 1-ի վերջնաժամկետ եւ խստորեն այդ հետեւում էինք այդ ժամկետների եւ ոչ մի խախտում չի եղել։ Չի եղել ոչ մի դեպք, որ այդ ցուցակում այդ ժամանակահատվածի համար հաշվառված ընտանիքը ինչ որ ձեւի կարողանա ծրագրում ընդգրկվի կամ ծրագրի շահառու ճանաչվի։ Ընդհանուր առմամբ կասեմ, որ հաշվառումը դա ինչ որ սպասումներ է առաջացնում մարդկանց մոտ, որը ընդհանուր միգուցե այդ սպասումները իրատեսական տեսանկյունից, հա, ընդհանուր չեն կարող ասեմ, վստահորեն ասել, որ այսինչ ժամկետ, բայց այդ սպասումներն էլ առաջացնում են իրենց պասիվությանը, որ իրանք չեն ձգտում ինչ որ ձևով սեփական միջոցների հաշվին լուծել իրենց բնակարանային խնդիրները, այն պարագայում, երբ որ այսօր մեր օրենսդրությունը սահմանելա ոչ մի սահմանափակումներ չկան, կարող ես առնել, վաճառել, կառուցել, չգիտեմ, վարկ վերցնել, իպոթեքային։ Իհարկե, այստեղ խնդիր կա, եթե այն ընտանիքները, որոնք սեփական միջոցներով չեն կարողանում ձեռք բերել բնակարաններ շուկայական հարաբերությունների պայմաններում, այդ պարագայում կառավարության կողմից ուրեմն ընդունվեց այդ կարևորելով այդ խնդիրը, ընդունվել է սոցիալական բնակարանային ֆոնդի ռազմավարությունը, որը հիմնական փաստաթուղթն է հանդիսանալու, սահմանված են ուղղությունները, նշված է նաև, ովքեր կարող են այդ սոցիալական ծրագրերին մասնակցել։ Եվ ինչպես պարոն Թումասյանը նշեց, որ դա ոչ միայն քաղաքաշինության նախարարության խնդիրն է եւ ոչ միայն պետության, այլ բոլոր մենք համատեղ ջանքերով պետք է փորձենք իրականացնել այդ ծրագրերը, եւ ամենակարևոր դերը դա համայնքինն է, եւ համայնքի նախաձեռնությամբ պետք է իրականացվեն այդ ծրագրերը պետական մասնավորի համագործակցության շրջանակներում։ Շատ լավ, շնորհակալություն ձեր թույլտվությամբ մենք կապ հաստատենք նաև Սպիտակի հետ, կխնդրեմ տեսասանգի միջոցով։ Պարոն Թումասյան, մենք կխնդրենք ուղղակի դուք անջատեք ձեզ մոտ կապը, մենք կապ հաստատենք Սպիտակի Հելսինկյան խմբի հետ, այնտեղ նաև խնդիրը, հա, տեսնենք որքանով է լուծված, որքանով է բացեր կան, այնուհետև նորից կմիանանք ձեզ տեսասանգի միջոցով։ Լավ, ահա, շնորհակալություն։ Խնդրեմ, Աշխեն, ահա, բարի օր Աշխեն, լսում եք մեզ? Այո, ահա, ես ներկայացնեմ, Աշխեն Բաբայանն է Սպիտակի Հելսինկյան խումբ ՀԿ-ի նախագահ եւ ձեզ հետ Արթուր Հարությունյանը, ՀԿ-ի իրավաբան։ Աշխեն, մենք արդեն զրուցեցինք քաղաքաշինության նախարարության ներկայացուցչի եւ Շիրակի կենտրոնի
ղեկավար Վահան Թումասյանի հետ խնդրի մասին մի քանի տվյալ ձեզ ներկայացնեմ պարզապես նախարարության կողմից ներկայացված, որ 5363 ընտանիք համարվել է շահառու այս ծրագրով և 4398-ը արդեն ապահովել է բնակարանով, մինչև 2017 թվականի ավարտը նախատեսվում է 965 ընտանիքի եւս ապահովել բնակարանով։ Ես կխնդրեմ դուք ներկայացնեք ինչպիսին է ծրագիրը, ինչպես է գնահատում Սպիտակում, ինչ խնդիրներ կան չլուծված ձեր տարածաշրջանում։ Խնդրեմ ձեր մտահոգությունները, որոնք են հիմնականում այս ծրագրի հետ կապված։ Լսում եք մեզ? Ուղղակի մի հատ հարց, դուք հիմա ինձ լավ լսում եք։ Այո, մենք ձեզ լավ լսում ենք, դուք ուղղակի համակարգչին մի փոքր մոտ խոսեք և աշխատեք բարձր խոսել, որպեսզի ձեզ լսենք։ Խնդրեմ, համեցեք։ Մեր կազմակերպությունում 2010 թվականին դիմել են ավելի քան 250 ընտանիքներ, որոնց 86 գործ շանակվում է, գրավոր ընթացք է ստացել։ Այս փաստերը ես ներկայացնում եմ այս տարվա սկզբում ինչ է եղել։ Գործերից 27 դատական գործ է ներկայացվել, որոնցից 24-ը բավարարվել են, 3-ը մերժվել են։ Փաստացի 8 արդեն երևի 10 ընտանիք ունենք, որոնց դատական գործերը շահել ենք, բայց այսպիսի խնդիր կա, դեռևս շատ դատական գործեր կան, որ ընթացքի մեջ են գտնվում։ Եվ մի հարց էի ուղղակի ցանկանում տալ, այն դատական գործերը, որոնք շահելու են և այդ մարդկանց բնակարանների հարցը ինչպես է փոխհատուցում իրականացվելու, ավելի մանրամասը ընթացքի մեջ գտնվող գործերի մասին երևի ավելի լավ Արթուր Հարությունյանը կկարողանա ներկայացնի։ Շատ լավ, մենք հարցը երևի հարցին պատասխանի Տիկինաթյանը, այնուհետև մյուս հարցերը ուղեք։ Խնդրեմ Տիկինաթյան, հարցը հետևյալն էր, որ այն գործերը, որոնք գտնվում են դատարանում, շահելու դեպքում ինչպես է լինելու այդ ընտանիքների բնակարանային փոխհատուցման հարցը։ Ճիշտ ասած, զարմացնում է մի քիչ հարցը, հնարում, որ եթե իրոք դրական որոշում կայացնի, միանշանակ այդ ընտանիքների խնդիրը որպես դատարանի որոշում պարտադիր պետք է կատարվեն այս ծրագրի շրջանակներում, կամ չգիտեմ, եթե անգամ 17 թվականին մենք ծրագիր ավարտենք և 17 թվականից հետո ևս դատարանի վճիռ լինի բարենպաստ ընտանիքի համար, միանշանակ դատարանի վճիռը պետք է կատարվի։ Այսինքն անգամ եթե 17 թվականից հետո լինի վճիռը, կարծում եմ, որ միանշանակ, եթե դատարանի վճիռը նա պարտադիր։ Շատ լավ, խնդրեմ կարող եք ուղղել ձեր մյուս հարցերը կամ գնահատականները ծրագրի հետ կապված։ Արթուր Հարությունյան։ Այո, լսում ենք ձեզ։ Ուրեմն, նախկինում աշխատել եմ Սպիտակ Հելսինկյան խումբ իրավապաշտպան հասարակական կազմակերպությունը որպես իրավաբան, ներկայումս որպես պաստաբան եմ ու զուտ կազմակերպության անդամ եմ, այլ ոչ թե աշխատակից։ Ուրեմն ես սկզբի համար ցանկանամ նշել այն մտահոգությունները, որ ես իմ գործնության ժամանակ եմ տեսել զուտ այս ծրագրի իրականացման ընթացքում։ Կարելի է խնդիրները բաժանել երկու մասի։ Մի մասը, երբ որ ուղղակի շահառու ճանաչելու փուլում բնակարանների պաշտպան հարցերով հանձնաժողովը իր կողմից ընդունված վարչական ակտերով մի շարք դատական ակտերով նաև հիմնավորվել է, որ վարչական ակտերը կայացվել են օրենքի խախտման, որոնք այդ ակտերի անվավերության հիմք էին հանդիսանում։ Այսինքն, ըստ էության ունենք մի շարք գործեր, որտեղ հանձնաժողովը օրենքի, ուրեմն, խախտման կամ սխալ մեկնաբանման ընտանիքներին շահառու չի ճանաչել, և այս ընտանիքները ստիպված են դատական կարգով վերականգնել իրենց բնակարանային խնդիրները։ Մյուս մասը արդեն իսկ շահառու ճանաչված ընտանիքներն են գյուղական համայնքների, ովքեր իրենց սեփականության իրավունքով հողամասը պայմանագրի համաձայն տրամադրել են Glendale Hills շինարարական կազմակերպությանը, ովքեր էլ պարտավորվել էին 290 օրվա ընթացքում պայմանագրի կնքումից հետո կառուցել և պետությանը տրամադրել արդեն իսկ կառուցված բնակելի տուն, իսկ պետությունը պետք է նվիրատվության պայմանագրի համաձայն քաղաքացիներին հատկացներ այդ բնակարանները։
Բայց փաստորեն ունենք մի իրավիճակ, որ 2010 թվականից կնքված այդ պայմանագրերը մինչ օրս դրանց մեծ մասը մինչ օրս չի կատարվել, այսինքն փաստորեն ինչքանով որ մենք ենք կարողացել հասկանալ այդ պետա։ Արթուր, լսում եք մեզ։ Լավ, մինչ մենք նորից կփորձենք կապ հաստատել, կարծում եմ հարցերը հասկանալի էր Տիկինաթեան, կխնդրեի պատասխանել հնչեցված հարցերին։ Փորձենք։ Ահա, լսում եք մեզ։ Ես լսեց, լսում եք ինձ։ Այո, լսում ենք, շատ լավ, շարունակեք, այնուհետև Տիկինաթեանը կպատասխանի, խնդրեմ։ Ես նշում եմ, որ պայմանագրերի մեծ մասը այդ հողամասերը, որ հատկացվել են, երբ պիտի բնակարաններ կառուցվեր, չի կատարվել և փաստորեն ինչքանով հասկացան գումարները փոխանցվել է Հայաստանի Հանրապետության կողմից Glendale Hills կազմակերպությանը շինարարական, սակայն այդ շինարարական կազմակերպությունը չի կատարել իր պայմանագրային պարտավորությունները։ Հիմա ստացվում է, որ քաղաքացիները մի իրավիճակում են, երբ չգիտեն իրենց բնակարանները կառուցվելու է թե ոչ, իրենց կողմից իրենց սեփականության իրավունքով տրամադրած հողամասերի ճակատագրերը հետագայում ինչպիսին է լինելու, և ինձ որպես նախ իրավապաշտպանի Հայաստանի Հանրապետության քաղաքացին մտահոգում է, թե պետությունը ինչ միջոցներ է ձեռնարկում արդեն իսկ Glendale Hills-ին տրամադրված գումարները, որոնք ըստ էության նպատակային չեն ծախսվել, այդ գումարների հետ վերադարձման ուղղությամբ։ Նաև ինձ համար մտահոգիչ է այն, որ պետական ուրեմն պատասխանատու պաշտոնյաները առնվազն ինձ համար տեսանելի չէ, որ ակտիվ գործողություն են ձեռնարկում այդ պայմանագրերի ժամանակին կատարելու առումով։ Այսքանն էր հակիրճ ներկայացրեցի հիմնական խնդիրը։ Շնորհակալություն պարոն Հարությունյան ներկայացնելու համար հարցադրումները, խնդրեմ Տիկինաթեան, ձեզ մոտ գրանցել եք բոլոր հարցերի հետ կապված ձեր պարզաբանումները։ Փորձեմ այն հարցին սկզբական, որ հանձնաժողովը ինչ-որ խախտել է, սխալ է մեկնաբանել, եթե անգամ սխալ ենք մեկնաբանել, ապա նույն պարոն Հարությունյանի շնորհիվ այդ ընտանիքները վերականգնել են իրենց իրավունքները, բազմաթիվ ուղղությամբ աշխատանքները տանում պարոն Հարությունյանը, և այդ ընտանիքները բավարարված բողոքարկած և ուժի մեջ մտադատարանի վճռների համաձայն նորից քննարկվել է հանձնաժողովի նիստում և շարու են ճանաչվել։ Եվ արդեն իսկ ընկերպած։ Քանի ընտանիք են, եթե ունեք տվյալ։ Ոյ, չեմ կարող հիմա ասել, եթե 27 ընտանիք Սպիտակի գյուղական բնակավայրերի տարածաշրջանի մասով երևի, չէ՞, պարոն Հարությունյան։ Կարող եմ նշել, որ ես որպես պաստաբան ունեցել եմ 80 ծառեր գործել։ Շատ շնորհակալություն ձեր այդպիսի լավ աշխատանքի համար և բնակության շահերը պաշտպանելու։ Անցենք հաջորդ հարցին, ինչ որ դուք ասում եք, որ անհատական բնակելի տների կառուցման հետ կապված։ Դա ուրեմն պետական գնման պայմանագրով նախատեսված էր գյուղական բնակավայրերում կառուցել կոնկրետ շահառու ընտանիքի տնամերձ հողամասում կառուցել բնակելի տուն, և օրենսդրությամբ սահմանված պահանջների համաձայն կառուցապատողը իրավունք չուներ այլ անձի սեփականություն հանդիսացող հողամասի վրա սկսել շինարական աշխատանքներ կատարել, դրա համար այդ մեխանիզմը մի քիչ ավելի միգուցե մի փոքր տարօրինակ է թվում, բայց ընդհանուր առմամբ Glendale Hills-ը ձեռք բերեց այդ հողամասերը, դա ձեռք բերեց առանց, ոնց ասեմ, դա կոչվում էր ձեռք բերում, բայց դրա դիմաց ոչոք ոչինչի վճարել, դա ոնց որ կանխավճար է համարվում ծրագրին մասնակցություն, և հետագայում այդ հողը պետք է վերադարձվեր բնակիչներին արդեն իսկ հողի վրա կառուցված վարելավումներով։ Ցավոք սրտի ծրագիրը, շինարարության ծրագիրը սկսվեց 2009 թվականին գյուղական բնակավայրում և մեծ թափով սկսվեց, հետագայում շինարարության տեմպերը նվազեցին և սահմանված ժամկետները ինքնաբերաբար
խախտվեցին և այդ կառուցապատողի կողմից ձևավորված պարտավորությունների ձգձգման և հետագայում, երբ որ պարզ դարձավ, որ չի կատարվելու, որովհետև սրընկացման գործընթացում է հիմնան գտնվում կառուցապատողը, այնուամենայնիվ պետությունը, որպես իր անօթևանի շահառու ճանաչված ընտանիքի նկատմամբ, պարտավորությունները չի դադարեցնում. Դա այլ խնդիր է պետության և կառուցապատող հարաբերությունների կարգավորման, որը կկարգավորվի օրենսդրությամբ սահմանված կարգով, սննդկացման գործընթացը պետք է ավարտվի, որից հետո արդեն այդ չկատարված պարտավորությունների չափը կհստակեցվի, այդ ամեն ինչը կհստակեցվի սննդկացման գործընթացը ավարտելուց հետո, և ստեղծված իրավիճակում պետությունը ձեռնամուխ եղավ նոր մոտեցումների ձևավորման, որովհետև շինարարությունը բավականին թանկ և երկարատև գործընթաց է և տնտեսական նպատակահարմարության տեսանկյունից և ժամկետների խնդիրը ավելի արագ լուծելու տեսանկյունից ձևավորվեց ֆինանսական աջակցության տրամադրման մոտեցումը, դա սկսած 14 թվականից բոլոր մարզպետարաններում կայացած խորհրդակցությունների ժամանակ քննարկվել է մարզպետների հետ, նաև հանձնարարվել է համայնքների ղեկավարներին հանդիպել բնակության հետ և այդ մոտեցումը ներկայացնել և հասկանալ ժողովրդը կողմ է այդ մոտեցմանը, թե ոչ։ Մեծ ամասնությունը համաձայն է ֆինանսական աջակցության տրամադրման և այդ գործընթացը մենք սկսել ենք 16-ից և ավարտել ենք 17-ին։ Եթե կարտի է հա, ուղղակի։ Անպայման։ Երբ որ դուք նա։ Ահա, ներեցեք թույլ տանք հակադարձի պատասխանին, մենք անպայման խոսքը փոխանցենք նաև պարոն Մովսիսյանին, սեսմակայունության հետ կապված հարցերով, անպայման անդրադառնալու ենք, մի փոքր ուղղակի սպասենք, հա, խնդրեմ, պարոն Հարությունյան, խնդրեմ։ Շատ ողջունելի է, որ փողերի տեսքով, գումարային տեսքով փոխհատուցում տրվի, ուղղակի ստեղ խնդիրը կայանում է հետևյալում, որ քաղաքացիները, ովքեր սեփականության իրավունքով հող են հատկացրել Գլենդել Հիլզին, այս ծրագրի շրջանակներում էլ դրա համար եմ հիմա հարցս հենց ձեզ հնչեցնում, քանի որ կա սնանկության վարույթ, ստացվում է հողամասերը ամբողջը, ինչքան գյուղական համայնքներում պայմանագրեր է կնքվել, դրանք ներկայում է սեփականության իրավունքով պատկանում են Գլենդել Հիլզ ընկերությանը, ով սնանկացման փուլում է։ Սնանկացման դեպքում փաստորեն ունենք 1 կամ 2 երևի պարտատերեր, ում Գլենդել Հիլզը պարտք է։ Ստացվում է սնանկացման վարույթում նաև այս քաղաքացիների տնամերձ հողամասերը, որոնք ոչ մի բանի դիմաց փաստորեն, այսինքն պետությունը հիմա ընդամենը աղետի գոտու ծրագրի շրջանակներում քաղաքացիներին գումարներ է տալու, բայց համոզված եմ, որ հողամասի արժեք չի տալու այդ քաղաքացիներին։ Ստացվում է, որ ոչ մի բան դիմաց հողամասը անցավ Գլենդել սեփականության, հիմա այն մյուս պարտատերերը գալու են և Գլենդել Հիլզից այդ հողամասերը վերցնեն, այսինքն հանեն վաճառքի իրենց գումարները վերցնեն։ Հիմա սա սնանկության վարույթի տրամաբանությունն է, այլ կարգավորում օրենսդրական առումով չկա, քանի որ եթե ես լինեմ պարտատեր ընկերությունը Գլենդել Հիլզի դեմ ներկայացված, ես թույլ չեմ տա, օրենքի տրամաբանությունն է, որ այդ հողամասերը այլ անձի փոխանցվի առանց որևէ բանի։ Հիմա այս խնդրից քաղաքացիները ոնց են խուսափելու և արդյոք միջոցներ ձեռնարկվում է այդ հողամասերը ինչ-որ ճանապարհով հետ վերադարձնելու քաղաքացիներին։ Հասկանալի է ձեր հարցը, խնդրեմ։ Այո, միանշանակ դա մեզ էլ էր շատ անհանգստացնում այդ հարցը և այդ ուղղությամբ արդեն իսկ քննարկումներ են եղել, ուղղակի Գլենդել Հիլզի գույքից պետք է առանձնացվեն այդ հողամասերը և պետք է վերադարձվեն բնակիչներին, ոչ ոք ոչ մի բան դրա համար չի մուծելու, բնակիչները ստանալու են իրանց հողամասերը և դրա հետ զուգահեռ նաև ստանալու են, ով ունի անգամ կիսակառույց այդ հողամասի վրա, այդ ամեն ինչը վերադարձվելու է բնակիչներին և դրա հետ մեկտեղ նաև ֆինանսական աջակցություն տրամադրվելու, միգուցե այդ կիսակառույցը սեփական միջոցների հաշվին ավարտելու կամ նոր բնակ կամ ձեռք բերելու, արդեն դա կոնկրետ բնակիչների խնդիրն է լինելու և բացի դրանից դա արդեն առանձին կառավարության որոշումով կկարգավորվի, միանշանակ հողերը վերադարձվելու են, որովհետև արդեն իսկ քայլեր կան, դատարան ինչքանով ես տեղյակ եմ, Գլենդել Հիլզը դիմել է
արդեն իսկ այդ իրասեփականություն հանդիսացող պայմանագիր կնքացա հողամասերը, որ առանձնացվեն իրագույքից, որ խնդիրներ չառաջանան։ Շնորհակալություն պատասխանի համար։ Խոսքը ուզում եմ փոխանցել պարոն Մովսիսյանին։ Խոսքը, այո, խոսքը վերաբերում է, քանի որ մեր նույն Սպիտակի Հելսինկյան խումբ ՀԿ-ից մտահոգություն էր հնչել, այսինքն այն բնակարանները, որոնք որ կառուցվել են, կամ այսինքն բազմաբնակարան շենքերը եւ բնակարանները, որոնք տրվել են Անոթևաններին, սեյսմականության հարցը, որակական չափանիշները որքանով են պահպանված, ես կխնդրեի այդ հարցին դուք անդրադառնաք որպես մասնակետ, խնդրեմ, միացրեք։ Սկզբից անդադ բանը ասեմ, ասես կոֆերենսներում բանը հարց են տալի, ինչ դասեր են քաղել Սպիտակի երկրաշարժից։ Սպիտակի երկրաշարժի աղետալի հետևանքների ուսումնասիրող պետական հանձնաժողովը երեք հիմնական պատճառ էր ներել, մի քիչ մանրամասն ասեմ, որ այս հարցը վերջ չպարզ լինի։ Ինչի պատճառով այդ տենց մեծ կորուստներ ունեցակ, մարդկային, նյութական եւ այլն։ Երեք հիմնական պատճառը որն է։ Առաջինը, Հայաստանի տարածքի սեյսմիկ վտանգի, ասենքս իրական, որ նորմատիվային չէր համապատասխանում իրական սեյսմիկ վտանգի, ասենք ցուցանիշների։ Հիմնականում 7-8 բալի տակ էր, ասենք, ներշինարարությունը գնում։ Հիմա մենք բաժանել ենք 3 գոտի, միջև 8 բալ, 8-ից 9 բալ եւ 9 եւ ավելի բալականության Հայաստանի տարածքը։ Երկրորդ պատճառը հիմնական, օգտագործում էին կոնստրուկտիվ լուծումներով բազմաբնբանը, բազմակի օգտագործման եւ տիպարային նախագծեր, որոնք այդ հանձնաժողովի կողմից որոշվեց, որ իրանք չեն համապատասխանում սեյսմոկային շինարարության պահանջներին։ Ու մասնագիտական առումով մոտավորապես դա 111 սերիայի բնակելի շենքերն էին, I04 հասարակական եւ արդյունաբերական շենքերը, որոշ քարի կոնստրուկտիվ 1A450 կաբե շենքերը եւ այլն։ Եվ երրորդ պատճառը իհարկե եղել է, որ ցածր որակով էր արված նեմ աշխատանքները։ Պարզ էր, որ պատճառները պարզ էր, ինչ քայլեր պետք էր անել եւ ինչ ենք մենք արել։ Առաջի հերթին մենք ցուցումներ ունեցինք սեյսմիկ վտանգի վերելով նորմատիվային ներկայիս իրական պահանջներին, բայց 94 թվականին մշակվեց Հայաստանի տարածքի սեյսմոշրջանացման քարտեզը, որով բաժանվեց 3 գոտի եւ մեկացակ միջազգային ստանդարտների, ասիկս այդ բալականություն, որ ասվում է, դա MSK 64 սանդղակով է, դա աշխարհում արդեն չի ընդունվում։ Հիմա գրունտի լվազագույն արագացումներն է, ասենք 200 սանտիմետր վարկյան, 300 եւ 400։ Որպեսզի ձեզ պարզ լինի, դա շատ է թե քիչ, ես ձեզ ասեմ, որ Ճապոնիան, որ շատ ավելի սեյսմոակտիվ գոտում է գտնում, ունի 2 գոտի է բաժանված, 0.35 եւ 350 եւ 400։ Ասենք այդ տեսակետից մենք սեյսմիկ վտանգը վերեցինք նորմային, հասցրեցինք։ Երկրորդ ինչ մենք արեցինք, 95 թվականին առաջին ԱՊ երկիրներում մենք մշակեցինք մեր ազգային ստանդարտը սեյսմոկային շինարարություն նախագծման նորմեր։ Հետագա քայլերը հետևյալն են, քանի որ տասնյակ շենքեր կար, որ վնասված էին, պետք է պարզել այդ շենքերի վնասվածության աստիճանը, որ իմանանք ենթակայ վերականգնման, ենթակայ քանդման, եւ մենք մշակեցինք 98 թվականի համապատասխան ցուցումներ շենքերի տեխնիկական հետազոտման բնագավառ։ 99 թվականին մենք մշակեցինք շենքերի ուժեղացման վերականգնման շինարարական նորմեր, եւ հետագայում մշակեցինք հիմնատակեր, որ կարճ ասեմ այս մասը, այսօր Հայաստանում առաջերթին գործում է միջազգային ստանդարտներին համապատասխանող նորմատիվա-տեխնիկական փաստաթղթերի դաշտ, որը որ լրիվ հնարավոր է դեմը համապատասխաններ շենքեր նախագծել։ Երկրորդ պայմանը ինչում ներկայանում, որ շինարարության որակի տեսակետից դա պետք է շինարարության որակի, ասենք, որոշ հսկողական ֆունկցիաների ամրագրում։
Հատկապես նշանակություն եթե ասենք շխտայական պատկերացնում եք, դա նախագծումն է, հետո շինարարության իրականացումը, շինարարության հսկողությունը եւ ավարտական օբյեկտի կազմումը։ Այդ շխտայի մեջ մենք հատկապես երկու օղակի վրա ուշադրություն դարձրեցինք, մեկը դա նախագծերի փորձակնության ինստիտուտի ներդրումն էր։ Այսինքն նախագծերը պետք է փորձակնություն անցնեն, իշքանով են համապատասխանում նորմատիվային փաստաթղթերի պահանջներին։ Երկրորդ ինստիտուտը, որ որոշեցինք ուժեղացնել, դա շինարարության որակի տեխնիկական հսկողության ինստիտուտն էր, դա ելի լիցենզավորված բնագավառ բերեցինք, որ հատուկ պահանջներ դրվի, թե մասնագիտական կազմը, թե սարքավորումների տեսակետից, որովհետև յուրաքանչյուրը չմտնի այդ բնագավառում, ասենք, բանանի, որովհետև դա ամենակարևորագույն ծառայությունն է, տեխնիկական հսկողության ծառայությունը, դա պատվիրատուի գործիքն է վերահսկել շինարարին ինչ որակով աշխատում, ու պարզավոր բան է դա։ Եվ երրորդ բնագավառը, Խորհրդային Միության ժամանակ մենք հիմնականում քարե շենքեր ենք կառուցում, կամ հավաքովի երկաթբետոնե շենքեր ենք կառուցում, դա ինչով էր պայմանավորված, որ արագ ենք կառուցում, ու ես ձեզ վարած 5-6 ամսում մենք ասենք շենքը կառուցում ենք այդ ժամանակ, որտեղ հավաքվում էր տեղում, բայց ես որ ասեցի այդ նախագծերը բանը, այդ հավաքովի շենքերը իրենք շատ ավելի ասենք սեյսմոգանության տեսակետից խոցելի են, քան ասենք թե մոնոլիթ շենքերը։ Եվ մենք սկսեցինք խթանել մոնոլիթ շինարարությունը, հիմա Հայաստանում, եթե տեսնում եք, հիմնականում 90%-ը դա դեմը միաձուլ մոնոլիթ շրջանակակապային շենքերն են, որոնք շատ սեյսմոգայուն են սեյսմոգանության տեսակետից, եւ մտցրեցին քանդովի տեղափոխվել կաղապարամասները եւ մոդիֆիկացված բետոնների օգտագործումը։ Հիմա շինարարության որակի վերաբերյալ, որ ասեմ 100%-ով շատ բարձր որակով արվում, իհարկե տենց չի, բայց մեծ մասը, ճնշող մեծամասնությունը շատ սեյսմոգայինության պահանջներին համապատասխանող շենքեր են կառուցվում, որտեղ հսկողության բնագավառում էր գնալով ասենք պահանջները կոշտացնում ենք։ Եվ այդ երկու ծառայությունը ինչքան արագ, ասենք թե այդ ինստիտուտները մենք կարողանանք ստեղծենք, աջակցենք, որ բանանեն, ավելի դրական կլինի։ Եվ մի հատ նորություն էլ, դեմը Հայաստանը միակ հանրապետությունն է, որտեղ որ վերացրեցին պետական փորձակնության ինստիտուտը։ Իսկ դա շատ կարևոր ինստիտուտ է, որովհետև օբյեկտներ կա, որ ասենք երկու երկրի ֆինանսավորման բակառություն, կամ ատոմականի նման բարդ տեխնիկապես օբյեկտներ եւ այլը, այդ ինստիտուտը անհրաժեշտ է մի նախարարի որոշմամբ, մենք ուզում ենք այս տարի բան ասենք կապված ֆինանսավորումից այդ ծառայությունը վերականգնենք։ Շատ լավ, շնորհակալություն։ Շատ շնորհակալություն ներկայացնելու համար, այժմ խոսքը փոխանցում եմ ներկա լրագրողներին եւ հյուրերին, խնդրեմ ներկայացեք եւ ձեր հարցը։ Ասպարեզ Զորաթերթ Լևոն Բարսեղյան։ Դիգինատայան, ձեզ հայտնի է կառավարության 1999 թվականի 432 որոշումը, որով արհեստական կերպով դուրս են թողնվել աճած և կիսված ընտանիքները, և իրենց նկատմամբ պետությունը ասում է, որ մենք պարտավորություն չունենք ընտանիքը, որ 88-ին կորցրել է երկու սենյականոց բնակարան օրինակի համար 5 հոկանոց, հիմա դարձել է 10-15 հոկանոց, պետությունը այդ որոշմամբ նրանց փոխհատուցում է երկու սենյականոց բնակարան, գնացեք եւ գնացեք, հիմա մի մասը գնում են նոր բնակարան, մնացածը մնում են տնակներում, ու պետությունը ձեռքերը լվանում է։ Շնորհակալություն ուշադրության համար, դուք մնացեք ձեզ համար անօթևան։ Վահանը ասաց 2700 անօթևան ընտանիք կա Գյումրիում փաստացի, տարբեր պատճառներով, տարբեր խմբերով դրանք ձեզ հայտնի են, պետությունը սոցիալական է հայտարարված, դուք ասացիք 30,000 անօթևան ընտանիք կա Հայաստանում, Գյումրու ավականու ուղերձին ի պատասխան 12 թվականին, 13 թվականին քաղաքաշինության նախարարը պատասխանել է, որ այո, 30,000 անօթևան ընտանիք կա։ Ես աշխարհագրություն եմ հարցրել 30,000 անօթևան ընտանիքի, խմբեր, դասավորություն, ասում է չունենք, փորձագիտական մոտավոր գնահատական։ Սա Հայաստանի ընտանիքներից յուրաքանչյուր 20-րդն է։
Գյումրիում յուրաքանչյուր 8-րդը փաստացի անօթևան է։ Հիմա դուք այդ ոլորտի մասնագետներ եք, երկար տարիներ աշխատում եք, գործադիր իշխանության ներկայացուցիչ եք։ Կարծում եք, որ պիտի դիմեք նախարարին, առաջարկեք կառավարությանը փոխել 99 թվականի կառավարության որոշումը, շուտափույթ, հրատապ, կոնկրետ ծրագրեր առաջ քաշել 30,000 անոթևանին և առավելևս երկրաշարժի ծանոթևան ընտանիքներին բնակարանով կամ արժանապատիվ կացարաններով ապահովելու համար։ Անելու եք, երբ եք անելու, թե չեք անելու։ Շնորհակալություն։ Շատ շնորհակալություն հարցի համար, կարծում եմ հասկանալի էր։ Հասկանալի էր, 432 որոշումով, այո, 99 թվականին ներդրվեց նախկինում զբաղեցրած բնակարանի չափով բնակարան հատկացնելու գաղափարը։ Ինչու դա արվեց, հա, եթե սկսած 89 թվականից երկրաշարժության միջապես հետո բնակարանները հատկացում էին բնակարանային օրենսգրքի դրույթների համաձայն ըստ անձերի հասանելի բնակմակերեսի չափով, դա բերեց նրան, որ ընդհանուր առմամբ կառուցվեց ավելի շատ, քան թե քանդվել էր բնակարանային ֆոնդը, սակայն անօթևանության խնդիրը չէր լուծվում։ Եվ բացի դրանից, այսօր խնդիրը, այն ժամանակ խնդիրը դրվեց այնպես, որ պետությունը պարտավորություն ունի վերականգնել իր բնակարանային ֆոնդը, կորցրած բնակարանային ֆոնդը, պետական սեփականություն հանդիսացող բնակարանային ֆոնդը, և բարելավում չէր նախատեսվում։ Ինչ վերաբերում բարելավում չի նախատեսվում, մենք նմանատիպ խնդիրներ, ես արդեն իսկ ասացի, որ այդ բոլոր հիմնախնդիրները, որոնք կան Գյումրիում, բնորոշ են ըստ էության բոլոր հիմնահարցերին Հայաստանի Հանրապետության տարածքում։ Մենք Երևանում ունենք նմանատիպ խնդիրներ, սկսած ամրացման ենթակա բազմաբնակարան շենքերից, Հայաստանի Հանրապետության տարածքում 450 բազմաբնակարան շենք կա, որոնք ենթակա են վերականգնման, և դա այն պայմաններում, երբ որ համատարած ուսումնասիրություն տեխնիկական վիճակի չի կատարվել, կարող է իրականում այդ թիվը ավելի շատ լինի, բայց կատարված ուսումնասիրությունների արդյունքներով դա է։ Եվ իհարկե պետությունը մտահոգված է այդ ուղղությամբ, ես մի քիչ առաջ ասացի, որ սոցիալական բնակարանային ֆոնդի ռազմավարությունն է մշակվել և ընդունվել կառավարության կողմից, և այդ խնդրին իհարկե անդրադառնալու ենք, և մեծ դեր ունի նաև համայնքը, կոնկրետ համայնքները այդ ուղղությամբ։ Գյումրի քաղաքն էլ այսօր խնդիրներ ինքը փորձում է լուծել, այս վերջերս հայտարարել են հիմնադրամենչը, ստեղծել Գյումրին առանց տնակների, շանտ ընկերությունը հերուսը մարաթոններ հայտարարել և հավաքագրված միջոցների հաշվին առավել վատ վիճակում տնակներում բնակվող ընտանիքներին տրամադրվում են բնակարաններ կահավորված։ Դա ժամանակի խնդիրը, միանգամից ոչինչ չենք կարող լուծել, որտեղ խնդիրը իրոք բավականին մեծ է իր ծավալով և լուրջ ֆինանսական միջոցներ ապահանջում։ Գոնե մենք կարողանանք մեր պարտավորությունները ձևավորված կատարենք, ավարտենք, և դրա հետ զուգահեռ նաև այսօր նաև խնդիրները դիտարկում են տարբեր ձևով։ Այո, օրինակ նույն սոցիալական բնակֆոնդը կարող է ձևավորել առկա կիսակառույցների, հա, շինական աշխատանքների ավարտման, կարող է ձևավորվել նաև հասարակական նշանակություն ունեցող շենքերը, որոնք չեն օգտագործվում բնակելի վերափոխման, և այսօր այդ ուղղությամբ արդեն քաղաքաշինության նախարարությունը որոշ աշխատանքներ է տարվում, այդ պետական բյուջեից միջոցներ են հատկացվել այդ կիսակառույց շենքերի տեխնիկական վիճակի հետազոտության, արդեն մինչև տարվա վերջը տեխնիկական վիճակի հետազոտության աշխատանքները կավարտվեն, և այդ աշխատանքների արդյունքում իհայտ կգա կոնկրետ արդեն հետագա տնօրինման այդ կիսակառույցների տնօրինման հետ կապված հարցերը կհստակեցվեն։ Եթե հնարավոր տեխնիկական վիճակը թույլ է տալիս ավարտել այդ շենքերը, ապա կավարտվեն, և դա կօգտագործվի որպես սոցիալական բնակ ֆոնդ։ Կարող են
ուսումնասիրություններ են կատարվում, նաև ինչքան մենք ունենք այսպես կոչության կարիքների գնահատում, հա, ինչքան ունենք հասարակական նշանակության շենքեր, որոնք կարող են վերափոխվել բնակելի, այդ աշխատանքները տարվում են, եւ այդ բոլոր ուղղությամբ աշխատանքներ են տարվում, եւ բացի դրանից մենք պետք է նոր նախագծեր են մշակվելու, թեթև նոր տեխնոլոգիաների կիրառմամբ արագ կառուցվող շենքերի, եւ այդ հարցը հույսով եմ, որ պետք է լուծվի, որտեղ իրոք դա պրոբլեմա։ Խնդրեմ, եթե հավելում եք։ Այդ հարցերը, որ դուք բարձրացնում եք, հատկապես Գյումրիի նահանգում, մենք բոլորը հասկանում ենք, բայց խնդիրը կապված է մեր բյուջեի հնարավորություններից։ Բացի Տիկին Աթայանի ասած ծրագրից, մի հատ շատ մեծ ծրագիր էլ նախարարության կողմից արվում, դա դպրոցաշինության ծրագիրն է, որ 2008-15 թվականներին դպրոցաշինությունը մշակութային, ասենք, մարզական օբյեկտներ, մենակ 430 օբյեկտում ուժեղացման կամ հիմնանորոգման աշխատանքներ էր արել, որից 238-ը դպրոցներն է, ասենքս հասկանում եք, այդ բոլոր խնդիրները հասկանում եք, բայց այսօր մեր բյուջեի հնարավորությունները սա է, որ ասենք առաջնահերթությունները տվել ենք աղետի գոտուն և դպրոցաշինության, որտեղ երեխաները պարզավոր նրանք պիտի ես մոկային դպրոցներում ստեն։ Լրացուցիչ, մենք միջոցներ ենք մանգալի, դուք երևիք լսել ենք 2-3 օր առաջ, ուրեմն ճապոնական ասիական զարգացման բանկի հետ մենք պայմանագիր ենք կնքել, որ թվով 377 դպրոց պետք է ուժեղացվի, բերիվի նոր մակարդակին կամ նորը կառուցվի, արդեն առաջի տրանշը 107 միլիոնը կառավարությունը ստացել է, որ 47 դպրոց բերի այդ բաներին։ Ուղղակի ստե խնդիր բոլորը հասկանում եք, այդ Տիկին Աթայանը որ ասեց, այդ սոցիալական բնակ ֆոնդը, հետո Էկանոմ դասի բնակարանաշինությունն եք ուզում սկսենք զարգացնել, Էկանոմ դասը որն է, որ մի քիչ ավելի փոքր, ասենք, ծավալ բանը, մետրաժով բանով, բայց մարդիկ կարող է, հետո այժան ավելի, որ կարողանան բան անել։ Պարզ է, որ այսօր հանրապետությունում շինարարությունը ոչ թե այդ էլիտարից պիտի ավելի շատ անցնի այդ սոցիալական և, ասենք, թե էկոնոմ դասի բնակարանաշինության։ Այդ բոլոր խնդիրները մենք հասկանում ենք, դիրապետում ենք, բայց աշխատում ենք, կատարվելու է, բայց մի քիչ երևի, ասենք, ձգձգվելով, միջև, ասենք, թե այնպես հնարավորինասական հնարավորություններն ու հետո Տիկին Աթայանը ասածով, մենակ այդ 30,000 այդ սոցիալապես անապահով ընտանիքներին երևի մի 10-15 միլիարդ դոլարի, ասենք, շինարարություն մի դարի, որը մեր բյուջեի հնարավորությունները պատկերացնելով կարող եք արդեն դուք էլ եզրակացություն անել, ինչու՞ պետք է ընդհանուր առմամբ խնդիրը դիտարկել, ասում եմ, ներդրումային ծրագրի շրջանակում, եւ այսօր նախարարությունը այդ ուղղությամբ եւս աշխատանքներ է տարում, որը գտնել ներդրող նպաստավոր պայմաններ ստեղծել, որ ինքը կարողանա իրանել դա հետաքրքրի հետաքրքրություն առաջացնի այդ ծրագիրը։ Չգիտեմ, սկսած հողը անվճար տրամադրելու, հա, այդ հողի վրա եթե հնարավորությունների ավելի բարձր հարկայնությամբ շենք կառուցելու, մի մասը հատկացի որպես սոցիալական բնակարաններ, մնացածը ինքը կարողանա վաճարկի եւ դրանից։ Մենք ծրագիր ենք նախատեսում, մենք որ շենքի այդ ռեզոնամետաղական բարձիկներով շենքը ուժեղացվի, այդ ինվեստորը շենքը սեյսմոկայունությունը կբարձրանա, մի 3 հարկ կարող ասենք թե ավելացնի, ինքը իր բիզնեսը բանանի առանց պետության պայմանը։ Շատ տարբերակներ կա, բայց դե պարզ է, հիմնականում աշխարհի բյուջեն է, դա բոլորն էլ հասկանում են։ Շնորհակալություն, եթե կան այլ հարցեր, խնդրեմ, կարող եք ուղղել Աշխեն, ձեզ մոտ կան հարցեր, այստեղ հնչած մեկնաբանությունների հետ կապված, եթե ունեք հարցեր, խնդրեմ, ուղեք, մենք արդեն եզրափակում ենք։ Հա, մի հարց, խնդրեմ, 2000 թվական, ներեցեք ավելի մոտ, եթե կարող եք, հա, համակարգչին մոտեցեք ու բարձր խոսեք, որ լսվի։ 2015 թվականին ոչ մի շինարարություն չի իրականացվել Սպիտակամայքում։ Ուզում եմ իմանալ, 2016 թվականին սպասվում է ինչ-որ շինարարություն, մեկ սենյականոց բնակարանների հարց կա, ինչ քայլեր են ձեռնարկվելու։
եկող տարվա ընթացքում։ Շատ լավ, շնորհակալություն։ Խոսքը վերաբերում էր այո 2016 թվականին շինարարական աշխատանքներ ընթանալու են Սպիտակում, մեկ սենյականոց բնակարանների մասին է խոսքը, քանի որ 2015-ին, ինչպես նշում է բանախոսը, չի իրականացվել։ Ես արդեն նշեցի, որ շինարարություն չի լինելու շինարարական աշխատանքներ, որովհետև որպես խնդրի լուծման ավելի արագ տարբերակ և տնտեսական նպատակահարմարության տեսանկյունից անցել ենք ֆինանսական աջակցության տրամադրման մոտեցմանը։ Նույնն է Սպիտակի 50 ընտանիքները, որոնք այսօրվա դրությամբ շահառու են ճանաչվել, նրանք է կստանան ֆինանսական աջակցություն իրենց բնակարանային պայմանները բարելավելու համար։ Շատ լավ։ Իսկ գումարը համապատասխանելու է այն արժեքի, որ մարդիկ կարողանան այդ բնակարանը գնել։ Միանշանակ ֆինանսական աջակցության չափը հաշվարկվում է կառավարության առընթեր անշարժ գույքի կադաստրի կողմից, տվյալ ծրագրի իրականացման պահին ձևավորված շուկայական արժեքի չափով և հասանելիք մակերեսով։ Միանշանակ դա են պաշտոնական տվյալներն են լինելու։ Շատ լավ, շնորհակալություն։ Եթե չկան այլ հարցեր, մենք եզրափակենք այսօրվա մեր քննարկումը։ Ես շնորհակալ եմ բոլոր շահագրգիռ կողմերին մասնակցելու համար, երկուստեք հարցեր ուղղելու և պարզաբանելու համար, իսկ ուղիղ եթերով հետևող մեր գործընկերներին և լսարանին պարզապես ուզում եմ հիշեցնել, որ այսօր Մեդիա Կենտրոնում Պատերազմի և Խաղաղության Լուսաբանման ինստիտուտի հայաստանյան գրասենյակը հանրային լրագրության ակումբի հետ համատեղ անցկացրեց քննարկում Գյումրիում, Սպիտակում 88 թվականի երկրաշարժի հետևանքով Հեվան մնացածների համար նախատեսված բնակարանային ապահովման ծրագրի վերաբերյալ։ Եվ մեր բանախոսներն են Եվգենի Աթայան, Քաղաքաշինության նախարարության բնակարանային քաղաքականության և կոմունալ ենթակառուցվածքների վարչության պետ, Ալեքսանդր Մովսիսյան, Քաղաքաշինության նախարարության խորհրդատու, Աշխեն Բաբայան, Սպիտակի Հելսինկյան խումբ իրավապաշտպան ՀԿ-ի նախագահ, Արթուր Հարությունյանը, նույն ՀԿ-ի նախկին իրավաբան և գործող փաստաբան, և Շիրակ կենտրոնի ՀԿ-ի նախագահ Վահան Թումասյանը, ով միացել էր մեզ նույնպես տեսազանգի միջոցով։ Շնորհակալություն բոլորին մասնակցության համար։ Շնորհակալություն։